Պատերազմի 29-րդ օրը ռազմաճակատում հարաբերական կայուն լարված է եղել։ Հրթիռը հրետանային և օդային հարվածների տակ են հյուսիսից հարավ, արևելքից արևմուտք ընկած Արցախի բոլոր բնակավայրերը։ Ամբողջ ճակատում հիմնականում տեղային նշանակության մարտեր են։ Եթե անցնող գիշեր թշնամին հրետանային հարվածներով կրակում էր Մարտունու շրջանի Կարմիր շուկա, Թաղավարտ, Գիշի, Սպիտակաշեն համայնքների ու Ասկերանի շրջանի Ավետարանոց գյուղի ուղությամբ, ապա կեսօրին արդեն իրավիճակը փոխվեց։ Պաշտպանության բանակը հրետանային հուշկու հարվածներով ճնշեց հակառակորդին։ Թշնամին մեկ կռվում, մեկ խելապատառ նահանջում է։ Արդյունքում մերոնք կամ արգրավում կամ ոչնչացնում են զինտեխնիկան։ Արցախի բանակը ոչ թե խոցել, այլ վերցրել է անտեր թողնված մեքենան։ Իսկ ահա այս տեսանյութում մեր բանակը ոչնչացնում է հակառակորդի զինտեխնիկան։ Գրեթե հողին են հավասարվում մարտական դիրքերն ու հենակետերը։ 5-րդ սերնդի պատերազմում թշնամին օր-օրի կորցնում է նաև անօթաչու թռչող սարքերը։ Մեր հոբզորքերն այսօր են մեկը խոցել։ Ավելի ուշ Արցախի բանակը փաստերով խոսեց, հրապարակելով ոչնչացված անօթաչուի լուսանկարը։ Ադրբեջանում խուճապ է բարիս ամենալայն իմաստով։ Ըստ հետախուզական տվյալների, ահաբեկիչները բողոքում են, որ ադրբեջանցիները նրանցից խլում են ոչ միայն անձնագրերը, այլև հեռախոսները։ Բոլորս հասկանում ենք դա ինչի համար է կատարվում, մեկնաբանել է Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանեսյանը։ Արցախի բնակավայրերից մի քանիսում դեռ կան հակառակորդի դիվերսիոն հետախուզական խմբեր, բայց վարձկան ահաբեկիչներն Արցախի հողում այնքան էլ երկար կյանք չեն ունենում։ Մեր ստորաբաժանումները հայտնաբերում, վնասազերծում կամ էլ ոչնչացնում են դրանց։ Հայ զինվոր նորորի սերտելով թշնամու որդեգրած մարտավարության դասերը դառնում է ստեղծված իրադրության տերը։ Պաշտպանության բանակի նախկին խոսնակ Սենոր Հասրացյանը հայտնել է, որ ժամեր առաջ Կարմիր շուկայի ձորակում անձամբ է տեսել թշնամու դիվերսիոն խմբերի ոչնչացումը։ Հովանես Վարդանյան, Լուրեր։